Բարև ձեզ, իմ անունը Թինա Վարդանյանն է և ես միջազգային նկարիչ եմ։ Ես շատ հպարտ եմ, որ ինձ պատիվ է տրված ներկայացնելու միջազգային մասշտաբով մի հայտնի անձի մասին, որի նմանը շատ հազվագյուտ է այս դարաշրջանում, Mr. Nelson Mandela. Ինչու է նա յուրահատուկ տեղ գրավում այս կյանքում? Mr. Mandela-ն շատ կարևոր անձ է, ոչ միայն ինձ համար, այլ ամբողջ երկրագունդով մեկ, որտեղ նա պայքարել է մարդկանց իրավունքների համար։ Mr. Mandela-ն ոգևորել է մարդկանց իր գաղափարներով և իր այդիելներով, ոչ թե միայն South Africa-յում, այլ ամբողջ երկրագունդով մեկ։ Նա, ինչպես և ես, հավատում է, որ կրթությունը ամենահզոր զենքն է, որի միջոցով կարելի է հեղափոխել ամբողջ երկրագունդը։ Խնդրում ենք, աջակցեք ձեր նվիրատվության։ Այս ամենը կներկայացվի շատ դրամատիկական ձևով ավելի տեղեկությունների համար։ Խնդրում ենք, մտեք մեր Facebook կայքը և նշեք like at Nelson Mandela Madiba Global Icon։ Շնորհակալություն։